Ողջույն, ազգային ժողովը այսօր ընտրեց սահմանադրական դատարանի նոր դատավորների, նրանք են Էդգար Շաթիրյանը, Երվանդ Խունդկարյանը եւ Արթուր Վաղարշյանը այս եւ այլ թեմաներով զրուցելու են քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ, բարև ձեզ պարոն Գրիգորյան, կա այսպիսի քննադատություն, որ այս մարդիկ հիմնականում նախորդ իշխանության ժամանակ խամաճիկներ էին, ինչ որ դերեր էին կատարում դատաիրավական, հակակոռուպցիոն համակարգերում եւ հիմա էլ այս իշխանության օրոք են նոր դեր ստանձնում, գնալու են սահմանադրական դատարան եւ լինելու են լոյալ այս իշխանություններին Ձեր գնահատականը որն է, պարոն Գրիգորյան, ինչպիսի սահմանադրական դատարան ենք ունենում ի վերջո։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, հնարավորության համար ասել իմ կարծիքը, գիտեք, ինչ որ չափով ինձ համար դա անսպասելի չի։ Կարծես թե անսպասելի է, չէ՞, մարդկանց ում կենսագրությունը ունի բավական բարդ կողմեր, օրինակ դատավորներից մեկի հետ կապված կան մի քանի Եվրոդատարանի որոշումներ, որոնք փաստորեն իր որոշումները բեկանում են, չէ՞։ Ու կարծես թե ինչու այս ձևի տեխնացուներ պետք է լինեին, ինչու այդ ուղղությամբ զարգացումը Հայաստանում գնաց դատաիրավական համակարգում, բայց մեծ հաշվով դա այդքան էլ անսպասելի չէր։ Հենց սպասելի էր, ու բացատրեմ ինչու։ Նայեք, իշխանությունը որդեգրեց մեկ ճանապարհ, հատվածային լուծումներ տան խնդիրների։ Ասենք իշխանությունը այսօրվա տեսնում է խնդրեմ սահմանադրական դատարանի հետ, նախկին կազմի հետ, ինչ որ խնդիրներ ունեն, նախկին կազմը քաղաքականացնում էր գործերը։ Ահա, իշխանությունը փորձեց ազատվել իրանցից, փորձեց հանրակրվի անցկացնել, կորոնավիրուսի պատճառով ձախողվեց։ Հետո փոփոխություն կատարեց սահմանադրության մեջ, անձերի հետ կապված սահմանադրության մեջ փոփոխություն։ Ուրեմն մենք տեսնում ենք հատվածներով սկսեց լուծվել այդ հարցը։ Հիմա ինչ որ նոր մարդիկ բերվեցին, բայց սկզբունքները լղոզվեցին։ Մինչդեռ մենք ինչ էինք ասում, հիշում եք, մեր կազմակերպությունը, գործընկեր կազմակերպություններով մենք ինչ էինք ասում։ Մենք ասում էինք, միթե ավելի հեշտ չի տալ քաղաքական գնահատական նախկին իշխանությունների։ Անցկացրել 6 դատավորների։ 6-ը ինչա նշանակում, հիմա ես բացատրեմ, որ մարդիկ այս օրինակներով հասկանան։ Օրինակ, եթե նոր ազգային ժողովը ընտրել օրենք, որի համաձայն այն դատավորները, ում գործերը Եվրոդատարանում բացասական արդյունքի բերեցին կամ բացասական գնահատվեցին, որ իրանք իրավունք չունեն առաջադրվելու, օրինակ սահմանադրական դատարանի անդամ լինելու։ Նույնիսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր դատարանների շրջափակման օրը հայտարարում, որ վեթինգ պետք է լինի եւ պետք է հեռացվեն միեդով, այսպես խախտումներով ճանաչված դատավորները։ Ուրեմն, եթե դա մենակ խոսքեր չլինեն, նաեւ օրենքով ամրապնդվել, մենք այսօր այդ վիճակը չէինք ունենա, չէ՞։ Ահա։ Ուրեմն վեթինգ եթե անեինք, եթե գնահատական տայինք քաղաքական ազգային ժողովով այդ նախկին զավթմանը իշխանությանը, ուրեմն շատ ու շատ այդ խնդիրներից զերծ կմնայինք։ Բացի դրանից, սահմանադրությունը։ Դուք գիտեք, մենք ապրում ենք, շատերը մոռանում ենք, ապրում ենք Սերժ Սարգսյանի սահմանադրության օրոք։ Այդ սահմանադրությունը հնարավորություն չի տալիս բալանսավորել իշխանությունները։ Ամբողջ բերը ընկած է վարչապետի վրա։ Ու պարզ է, որ վարչապետին ծանր է աշխատել, քանի որ ամբողջ խնդիրները վարչապետի հետ են կապված։ Ավարտում եմ միտքը։ Քանի որ սկզբունքային հարցեր չեն լուծվել, նոր սահմանադրություն չունենք, գնահատական չտրվեց նախկին զավթմանը իշխանության, դա է պատճառը հիմա հատվածային լուծումներ են տալիս տարբեր հարցերին այսօրվա իշխանությունները, ու դա բարդություն կստեղծի հենց այսօրվա իշխանություններին։ Պարոն Գրիգորյան, ձեր գնահատմամբ իշխանության նպատակը սկզբնական ո՞րն էր կապված սահմանադրական դատարանի հետ, ազատվել այսպես կոչված նախկին իշխանությունների ենթականերից եւ բերել ում իրենց լոյալ դատավորների, թե անկախ դատարանի։ Եթե անկախ դատարանի, ապա այս տեխնացուները կարող են անկախ դատարան ապահովել ձեր կարծիքով։ Սկզբից միանշանակ ուզում էին կառուցել իշխանությունը, դա միանշանակ էր բերել դատավորներ, ովքեր անկախ գործեն։ Բայց գիտեք, այս 1.5 տարվա մեջ այդ սահմանադրական դատարանի ճգնաժամի լուծման ժամանակ շատ բան փոխվեց։ Նախկինները
կարողացան մեծ ազդեցություն ունենալ Նիկոլ Փաշինյանի մոտ։ Ու ես տեսնում եմ հիմա ավելի ձևավորվում է ոչ թե անկախ սահմանադրական դատարան, այլ մարդկանցից, ովքեր լոյալ կլինեն այսօրվա իշխանության։ Այդ վտանգը կա։ Գոնե այդ վտանգը մենք տեսնում ենք։ Ու ես երբ որ ասում եմ մենք, ես նկատի ունեմ շատ մեծ թվով փորձագետներին, իրավապաշտպաններին եւ կազմակերպություններին։ Ես շատ ուրախ եմ, որ մի քանի խմբեր կազմակերպությունների հայտնի հասարակական արեցին դրա հետ կապված հայտարարություններ, դրա մեջ մտնում են հարյուրավոր հայտնի հասարակական կազմակերպություններ, փորձագետներ, իրավագետներ, սահմանադրագետներ եւ այլ եւ այլ։ Այո, այդ վտանգը, այդ մտահոգությունը մենք ունենք։ Դուք ասում եք, որ նախկին իշխանությունը կարողացավ որոշակի ազդեցություն ունենալ Նիկոլ Փաշինյանի վրա։ Դուք կոնկրետ ինչպես զգացիք այդ ազդեցությունը, այսինքն կադրային փոփոխությունների ոճով էր, թե ոչ, օրինակ Հեղափոխությունից հետո իշխանությունը հայտարարում էր, որ խորը վեթինգ է իրականացնելու վարչապետի այդ հայտնի ելույթը գիտենք, մի այդ որոշումներով այսպես սխալներ, գործած դատավորները պետք է հեռացվեն եւ այլն խիստ եւ կտրուկ այսպես փոփոխությունների արձագանք կար, սակայն օրինակ Ռուստամ Բադասյանի օրոք կարծես թե այսպես սլաքները փոխվեցին եւ նպատակադրումները ավելի այլ դարձան, քան օրինակ վարչապետներ հայտարարել։ Ես որտեղից տեսա, որ կարող են լինել խնդիրներ։ Տեսա նրանից, որ դատա իրավական համակարգի բարեփոխումն ցել սկսվե։ Շատերը մոռանում են։ Ոստիկանությունը ոչ միայն փոփոխվեց, օրինակ ստրուկտուրային փոփոխություն։ Ոստիկանությունը նույնիսկ կադրերը չեն փոխվել, նույն մարդիկ ուղղակի փոխում են պաշտոնները, ասեք, պերեսատկայով եւ այլն։ Նույնը դատախազությունը, նույնը քննչական մարմիններ։ Գրեթե նոր մարդիկ չկան, ու ամենակարևորը նույն մեթոդներն են աշխատանքի։ Ես 1-2 օրինակներ պարտավոր եմ բերել, ու դա շատ հետաքրքիր ձեզ ու մեր հասարակությանը կլինի։ Ուրեմն մի քանի օր առաջ մի ամբաստանյալ, մի մարդ, որը կալանավորված է, սկսեց հացադուլ։ Հետո այդ մի քանի օր առաջ էր ուզում էր այս աշխարհից գնալ ինքնասպանություն կատարել։ Ու ես ասեցի մի հատ խորանամ, այդ ինչ հարց է, որ երիտասարդը հացադուլ սկսում, այդ ինչ քաղաքական խնդիր է։ Ուրեմն գործը կապված է 10,000 դրամի հետ։ Իրան մեղադրում են, որ ինքը հարևանից գողացավ 10,000 դրամ, հատուկ նշում են, որ չմտածեք, էլի, այդ ինչ գումար է, $20։ Ուրեմն դատախազությունը մտավ դատարան, պահանջելով 8 տարի ազատազրկում։ Այդ ոնց որ ձեր են առնում մեր հասարակությունը։ Լկտիացան, հասկացան, որ իշխանությունները գործող չեն քաշում, չեն կարող կոտրել իրենց դիմադրությունը։ Այդ վիզվա մարտահրավերը հասարակության։ Վաղուց է եղել, դուք հիշում եք նույնիսկ նախկին իշխանությունների ժամանակ, որ մարդիկ պաշարեն դատարանի շենքը։ Վարդենիսում մարդիկ պաշարեցին, գիտեք ինչի հետ է կապված։ Մարդուն որոշեց դատարանը կալանավորել, տակը ոչ մի բան չկա, ոչ մի խնդիր չկա։ Այնտեղ կարած, շինած նախկինների ժամանակ գործն է, բայց ամենակարևորը ոչ մի ապացույց, ոչ մի բան։ Դատախազությունը մտավ, պահանջեց, որ կալանավորեն, դատարանը բավարարեց ու պատկերացնում եք Հայաստանում մեր ժողովուրդը օրենքների նկատմամբ այնուամենայնիվ հարգանք կա կամ պետական ինստիտուտները ինչքան չեն քննադատում։ Մարդիկ պաշարեցին շենքը։ Էսդևի բան ես նույնիսկ չեմ հիշում, որ մեր անկախ Հայաստանում ասենք շատ դեպքեր լինեն։ Ու այդ հիմա է, այսօր է։ Օրինակ դուք կարդում եք, համոզված եմ, որ կարդում եք ոստիկանության հաղորդագրումները։ Ես ուշադիր հետևում եմ։ Վերջի ժամանակներ շատ են բախումներ ոստիկանների եւ քաղաքացիների միջեւ։ Դիմակ կրելու թեմայով։ Եվ դիմակ, եւ այլ հարցերի հետ կապված։ Ինչի են բախումներ։ Ու հիմա բացատրում եմ։ Մարդիկ ընկալեցին հեղափոխությունը։ Մարդիկ մասնակցեցին։ Մարդիկ տեսնում են, որ Նիկոլ Փաշինյանն է ու ավտոմատ տարածում են ամբողջ համակարգի վրա այդ դրականը։ Մինչդեռ համակարգը չի փոխվել։ Մարդը մոտենում է ոստիկանին կամ ոստիկանը մարդուն,
սպասում է լավ վերաբերմունքի, տեսնում է նույն նախկին գրեիկ մոտեցում, անպատվո խոսքեր եւ այլն, ու մարդը ըմբոստանում է։ Տարակուսելի չի, որ վարչապետը չի փոխում այդ համակարգը, որը ինչպես դուք եք նշում, նախկինների ազդեցությամբ է գործում։ Այո, իրանք նույն մեթոդներով է։ Հիմա վարչապետին իմ առաջարկը, քանի որ դեր բարեփոխումներ չհասան, ոչ ոստիկանություն, ոչ դատախազություն, ու չգիտեմ երբ են հասնելու։ Գոնե զգուշացրեք ժողովրդին, զգուշացրեք, որ բան չի փոխվի, որ մարդը հասկանա, որ սա թշնամի է, զգուշ լինի։ Հիմա մարդիկ ինչի պաշարեցին դատարանի շենքը։ Իրանք դատարանները հիմա թշնամի չեն համարում։ Ու երբ որ անարդարությունն է, իրանք ըմբոստանում են։ Ուրեմն իշխանությունը պետք է զգուշացնի, որ իրանք չեն փոխվի։ Նախկինի պես թշնամական են հասարակության նկատմամբ։ Այդ լարվածությունը ժամանակավոր կհանի, միջև կառավարությունը բարեփոխումներ անի։ Պարոն Գրիգորյան, մենք խոսեցինք իշխանության գործերից, այսպես ասենք, հիմա տեղափոխվենք ընդդիմության դաշտ, նոր զարգացումներ կան Բարգավաճ Հայաստանի նկատմամբ ընտրակաշառքի գործով, մասնավորապես պաշտոնական հաղորդագրություն եղավ այն մասին, որ քրեական գործ է հարուցվել ընտրակաշառք բաժանելու, նոր քրեական գործեր ընտրողների ազատ կամարտայության վրա անօրինական միջամտության հիմքով, ըստ որի Ծառուկյանին պատկանող Արարատ ցեմենտի աշխատակիցներ աշխատանքից ազատվելու սպառնալիքով ԲՀԿ-ի համար ձայներ են ապահովել 12-17 թվականների ընտրությունների ժամանակ, ինչպես նաև կաշառք է բաժանվել հօգուտ ԲՀԿ-ի Արարատ ցեմենտի աշխատակիցների կողմից։ Այս օրերին, պարոն Գրիգորյան, տեսնում ենք, որ Գագիկ Ծառուկյանը այսպես հանդիպումներ է ունենում մարզերում եւ առաջիկայում նաև մեծ այսպես հանրահավաք է խոստացել։ Որն է Գագիկ Ծառուկյանի նպատակը, մի մարդ, որը փաստորեն այսօր ղեկավարում է Հայաստանի երկրորդ քաղաքական ուժը։ Գագիկ Ծառուկյանի նպատակը իրենից պետք է հարցնել, ինչ նպատակ ունի, պարզ է։ Այս քրեական գործերի համատեքստում։ Այո, չէ, բայց պարզ է մեկ բան։ Այն ուժը, որը երկրորդ տեղ գրավեց ընտրությունների ժամանակ ու լեգիտիմ ընտրությունների իրավունք ունի գործել։ Իրավունք ունի գործել։ Ես կարող եմ իրանց հետ համաձայն լինեմ, համաձայն չլինեմ, իրավունք ունի գործել։ Ինձ համար ուրիշ բան է կարևոր, որ իշխանությունը այն գործերը, որ հարուցեց, քրեական, կոռուպցիայի հետ կապված, ընտրակաշառքների հետ կապված, որ ավարտի հասցնի։ Հասկանում եք, ես միայն լսում եմ, որ գործեր են հարուցում, բայց դուք լսել եք, որ մի գործ ավարտվի դատական որոշումով։ Ուրեմն ես հորդորում եմ իշխանություններին, որ գործերը ավարտեն, նույն կոռուպցիոն գործերը, լիքը կոռուպցիոն գործեր կան։ Հա, մեկը փախած է, մյուսը Հայաստանում է, մյուսը կալանավորված է, երրորդը չի կալանավորվել, բայց հասցրեք տրամաբանական ավարտի, որ անընդհատ լուրերով, շուշուկներով չշարժվենք մենք։ Դա շատ վատ է երկրի համար։ Ուրեմն կան, չէ՞, մեղադրանքներ, ավարտի հասցրեք, որ անընդհատ այս ձևի պերմանենտ լարված վիճակում չլինի իրավիճակը, բայց եթե խոսում ենք նորից անդրադառնում են Բարգավաճ Հայաստանի, իրանք երկրորդ տեղը գրավեցին, թող անեն իրանց միտինգները, ինչ եղավ։ Պարոն Գրիգորյան, այս հարցը հատկապես կարևոր է հարուցված քրեական գործերի համատեքստում, որովհետև նույն Գագիկ Ծառուկյանը այն ժամանակ էլ էր ընդդիմություն, բայց այսպիսի ակտիվություն, հանրահավաքային պայքարի նախաձեռնություն չկար եւ այդ քրեական գործերից հետո փաստորեն նա այսպես ակտիվանում է եւ նշում է, որ կառավարության դեմ դժգոհության ալիք է ծավալվում, սա Գագիկ Ծառուկյանի հայտարարությունն է։ Պարոն Գրիգորյան, արդյոք որպես քաղաքագետ ինչպես է գնահատում այս հայտարարությունը, այդ դժգոհության ալիքի, արդյոք դա սպառնալիք է կառավարությանը, որ օրինակ եթե իմ դեմ քրեական գործերը փորձեն այսպես շարունակվել, այսպես տեսեք, մեծ բողոք է գալիս եւ փաստորեն ինքն է առաջնորդում։ Ես հարցը հասկացա, ձեր հարցը դուք ուզում եք ասել, միգուցե այդ ակտիվությունը անում է, որ եթե վաղը ձերբակալումներ լինեն, որ իրանք ասեն, որ դա քաղբանդարկյալներ ենք, մեզ հետապնդում են։ Միգուցե, բայց ես կասեմ, որ իմ կարծիքը մի քիչ այլ է։ Իմ կարծիքը նա է, որ այո, քաղաքական տարբեր ուժեր հասկացան, որ շատ են սխալներ արվում
ու դժգոհություն հասարակությունում կա։ Այստեղ ոչ միայն Բարգավաճ Հայաստանի մասին բավական ակտիվացան Լուսավոր Հայաստանը, այո, հենց իրանց ֆունկցիան է պայքարել, կա ազգային ժողովրդավարական բեռեր, կա Արման Բաբաջանյանի նախաձեռնությունը հանուն հանրապետության։ Ռոբերտ Քոչարյանն է ակտիվացել։ Ну, Ռոբերտ Քոչարյանը դա ես կարծում եմ դա այդքան էլ քաղաքական դաշտից չի, բայց կան քաղաքական ուժեր, որոնք ակտիվանում են, դա շատ նորմալ է, եթե սխալներ անում է կառավարությունը, որը ակնհայտ երևում է, որ անում է, այո, ընդդիմությունը կակտիվանա։ Ինչ շանսեր ունեն այս ուժերը, որոնք արտերտ այսպես խորհրդարանական ընտրություններ են պահանջում, նկատի ունեմ թե ԲՀԿ-ին, թե ՀՅԴ-ին, թե նույն Վանեցյանի կուսակցությանը, այսինքն հասկանալի չէ այդքան էլ հետապնդվող նպատակ, ընտրությունները 2 տարի առաջ է տեղի ունեցել, այս իշխանությունը լավ թե վատ է աշխատում, բայց ստացել է մոտ 70% ձայն, այսպիսի պահանջը դուք ինչով եք բացատրում այսօր նման արտերտ ընտրությունների պահանջ դնելու։ Ну միգուցե իրանք ուսումնասիրում են տրամադրությունները, օրինակ իրանք հստակ տեսնում են, որ գլխավոր հենարանները Նիկոլ Փաշինյանի, հասարակական սեկտորը, փորձագետները, տարբեր քաղաքական ուժերը, շատերը ստիպված են կոպիտ ասած հետ կանգնել ու նույնիսկ ինչ որ չափով քննադատել։ Ահա, իրանք հասկանում են, իրանք գորը գիտեն ով էր սատարե Նիկոլ Փաշինյանին։ Այդ միամիտները մենակ մտածում են, որ չգիտեմ, ամբողջ ժողովուրդը ոտի կանգնեց։ Այդ վերջում ամբողջ ժողովուրդը ոտի կանգնեց, բայց միջև ամբողջ ժողովուրդը ոտի կանգնեց, պետք է ռասկրուտ անես, չէ, պայքարես, իրանք գիտեն, որ մենք ենք արել։ Փորձագետները, հասարակական գործիչները հայտնի, տարբեր ակտիվ խմբեր երիտասարդների ու պարզ է առանձին քաղաքական ուժեր։ Հիմա իրանք պարզաուսումները սիրում են, տեսնում են, որ այդ բոլորը անտեսված են իշխանությունների կողմից ու ոգևորվեցին, սկսում են այդ պայքարը։ Այո, իշխանությունները լեգիտիմ են, պարզատը, բայց ընդդիմությունը իրավունք ունի պայքարելու, ինչքան էլ լեգիտիմությունը բարձր չլինի, ցանկացած ուժ կարող է պայքարել։ Հիմա ժամանակը ցույց կտա, ինչքան այդ դժգոհությունը իջավ ժողովրդի մեջ։ Ու իշխանությանը ես հորդորում եմ, ուշադիր հետևեք։ Այդ կապը հասարակական սեկտորի հետ մի կտրի։ Օրինակ երեք ես լսեցի մի ելույթ մեր հայտնի գործիչներից մեկի հասարակական, որ ասեց այդ խզվում է այդ կապը, դա մեզ հոգում է, ասենք նախկինում մենք հայտարարություններ երբ որ անում էինք, տարբեր խմբեր են ասում, ոչ միայն ես, նույն պահին արձագանքում էր իշխանությունը, հանդիպում են, քննարկում էին, այս վերջի կես տարի այս ձևի բաներ չկան, շատ քիչ է այդ կապը, ուրեմն ես հորդորում եմ իշխանություններին ուշադիր եղեք, այն մարդիկ, ովքեր եւ հարգում են, եւ ուզում են, որ ձեզ մոտ ստացվի, մի կանտեսի, սխալ անտեսել։ Հասկանում եմ, տարված եք այդ լեգիտիմությամբ բարձր, բայց ժամանակը ու կյանքը ցույց է տալիս, դա կարելի է շատ արագ կորցնել, քանի որ գիտեք, կյանքը հիմա ոնց է, շատ դինամիկ է։ Մարդիկ մի վայրկյանում ամեն ինչ իմանում են։ Սխալ է անում, նախկինում այդ սխալը իմանում էր հասարակությունը մի ամսում, մի շաբաթում, հիմա իմանում է 3 րոպեից հետո։ Ճիշտ ես անում, դա էլ շուտ են իմանում, բայց այնուամենայնիվ մարդիկ սպասում էին, որ կպատժվեն նախկին հանցավորները բոլորը ազատության մեջ են։ Մարդիկ սպասում էին բացահայտում մարտի 1-ով, հիմա քանդվում այդ գործը, այդ վիզուալ պարզ երևում է։ Եվ այլ, ստեղ է, որ իշխանությունը իմ կարծիքով նորից պետք է վերադառնա նախկին իրենց քաղաքականության մեծ ինտենսիվ կապ պահպանելու համար հասարակության հետ։ Պարոն Գրիգորյան, հետաքրքիր է ձեր գնահատականը նաև երկրորդ նախագահի ակտիվության վերաբերյալ, նա գիտենք, ինչպես նշեցիք, մարտի 1-ի գործով է անցնում, դուք այդ գործը գնահատեցիք իբրև քանդվող, հավանաբար նկատի ունեք նաև այն, որ տուժողների ներկայացուցիչները փաստորեն հրաժարվել են մասնակցել գործի քննությանը, իսկ այսօր էլ օրինակ դատարանը վերացրեց Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքի մի մասը, նրա ակտիվությունը ինչով եք բացատրում, գիտենք օրինակ ռուսական ՌԲԿ-ին տված հարցազրույցում նա ռուսներին փորձում էր սովորեցնել Հայաստանում շահերը առաջ տանելու, այսպես ասած, հնարքները, գաղտնիքները, ինչ կարող եք ասել։ Նո, ինքը հայտնի մարդ է, որը տվեց Ռուսաստանին Հայաստանի մի մասը սուվերենության։ Նո, այդ հայտնի բան է։ Իր ժամանակ գույք պարկի դիմաց, այլ գազային պայմանագրերը, հետո Սերժ Սարգսյանը զարգացրեց դա հայտնի բան է։
այդ քաղաքական գործիչները ինչ էին անում Հայաստանում։ Բայց ցավում եմ, որ իրենց հետ կապված գործերը չեն քննվում, ցավում եմ։ Ոստեղ նույնիսկ անիմաստ է դառնում այդ թեմաներից խոսել։ Օրինակ անիմաստ է դառնում այդ թեմաներից խոսել։ Հա իշխող ուժը եւ Նիկոլ Փաշինյանը կոպիտ եմ էլի ասում, չեն զբաղվում այդ հարցերով։ Ի վերջո, եթե Նիկոլ Փաշինյանը ասել է, որ զավթվել է իշխանությունը Հայաստանում, ով է զավթել։ Դուք գործեր անում եք, առաջ տանում եք, մարտի 1-ը ով ակտիվացրեց Նիկոլ Փաշինյանը։ Հիմա մենք տեսնում ենք հետ է կանգնում, չէ՞, կամ միգուցե բան չենք հասկանում, թող մեզ բացատրեն։ Ես հասկանում եմ Ռոբերտ Քոչարյանի քաղաքացիությունը շատ հասարակ։ Ինքը մտավ քաղաքականության մեջ մեծ ցանկություն չուներ, բայց դա պաշտպանության լավագույն մեխանիզմ է։ Եթե օրինակ վաղը ինչ որ գործեր հարուցված իր հետ կապված ակտիվանան, ինքը կասի տեսակ, ես քննադատում եմ գործող իշխանությունները, իրանք ինձ հետապնդում են։ Իմ կարծիքով իր դեպքում առաջերտին այդ գործոնն է։ Հետաքրքիր է այսօրվա դիմադի շրջանակների եւ իշխանության բախումնային կետը որն է, այսինքն պայքարը որտեղ է ընթանում նրանց միջև։ Ու այդ տարբեր ուժերի մասին է խոսքը։ Օրինակ կան կառուցողական ուժեր, ովքեր հեղափոխության մասնակիցն էին ակտիվ, այդ ուժերի դիտողությունները ես լսում եմ, տեսնում եմ մեծամասամբ կապված են սկզբունքների հետ։ Ինչի սահմանադրությունը չեք փոխում, ինչի ընտրական օրենքը չեք փոխում, ինչի կուսակցությունների օրենքը չեք փոխում, ինչու դատա իրավական համակարգի բարեփոխումները ձգձգվում են, 6-ը չի արվում։ Եթե մենք խոսում ենք նախկինների մասին, դժվարանում եմ ասել, ավելի շատ իրանք նմանեցնում են 5-րդ Շարասյան։ Իրանք ոնց որ Ռուսաստանին ասել, Ռուսաստան արի էլի, մենք սրանց կթույլատնենք, դու արի տիրի ստեղ։ Տպավորություն է այդպես, միգուցե իրանք չեն ուզում, չգիտեմ։ Բայց ուրեմն տարբեր ուժերի մասին տարբեր բաներ մենք պետք է ասենք, չէ՞։ Բայց կան ուժեր, նորմալ ուժեր, որոնք պայքարում են, ուզում են, որ ժողովրդավարությունը հաստատվի Հայաստանում։ Գրիգորյան, դուք խոսեցիք Ռուսաստանին հրավիրելու մասին, ինչը այս օրերին ականատես ենք լինում Բելարուսում, այնտեղ Լուկաշենկոն, Ալեքսանդր Լուկաշենկոն փաստորեն հանդիպել է Պուտինի հետ, Սոչիում է հանդիպումը տեղի ունեցել, որի ժամանակ փաստորեն Պուտինը նշել է, որ պետք է խնդիրը լուծվի բելարուսիների մակարդակով առանց դրսից միջամտությունների կամ ուղղորդումների, ինչպես նաև խոսք է գնացել 1.5 միլիարդ պետական պարկ տալու համատեղ զորավարժությունների մասին, ձեր կազմակերպությունը, ինչպես նաև համագործակցություն հանուն բաց հասարակության նախաձեռնությունը նրան հարող կազմակերպությունները հանդես եկան այս իշխանություններին ուղղված կոչով, որպեսզի Հայաստանը իբրև ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի անդամ այսպես կողմ քվեարկի Բելարուսում ստեղծված իրավիճակի հետ կապված արտահերթ նիստ հրավիրելու մասով, ինչ կարող եք ասել բելարուսյան զարգացումների, ինչպես նաև ձեր այդ կոչի իրականացման մասին։ Նախ կոչի մասին, նախաձեռնել են Վանաձորի Խելսինկյան ասամբլեան, Գյումրու ասպարեզ ակումբը, բաց հասարակության ինստիտուտը, Transparency International, մենք պարզա դրանից հետո բոլորս քննարկել ենք եւ մեծ թվով հայկական հայտնի կազմակերպություններ, փորձագետներ, իրավաբաններ, իրավապաշտպաններ հայտարարությունով հանդես եկանք, որ Հայաստանը քանի որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ ենք, դու գիտեք 47 երկիր անդամ են, ու ռոտացիոն պարբերաբար ամեն 3 տարի փոփոխություն է կատարվում։ Հայաստանը 3 տարով հիմա ընտրվեց 2020 մինչև 22 թիվ։ Մենք եվրոպական, արևելյան եվրոպական կվոտայով անցանք։ Արևելյան Եվրոպայի երկրները ունեն 6 տեղ, արևմտյան Եվրոպան 7 տեղ, ու արևմտյան Եվրոպան նախաձեռնեց այդ, որ արտահերթ նիստ հրավիրեն մարդու իրավունքների հետ կապված Բելարուսում, որ քննարկեն հարցերը։ Նորից կրկնում եմ, Եվրոպան միասին ունի 13 տեղ, բայց 1/3-ով անցում 16 ձայն էր պետք։ Ու պարզ էր, որ
արևմտյան երկրները բոլորին խնդրեցին այլ երկրներ, ասիական, ամերիկյան, լատինաամերիկյան, ովքեր մտնում են 47-ի մեջ, որ աջակցեն։ Կողմ քվեարկեցին 25 երկիր, շատ լավ է անցավ դա, 16-ը հերիք էր բար 25-ը, բայց ի զարմանս մեզ Հայաստանը ձեռնպակ քվեարկեց։ Դա ակնհայտ է հետընթաց է ժողովրդավարական սկզբունքներից։ Ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրանում չի դատապարտել, Բելարուսին գովալ, խոսքը նրանում էր, որ օրակարգ մտցնել այդ անցկացնելու համար արտահերթ նիստը մարդու իրավունքների, ՄԱԿ-ի մարդու իրավունքների այդ խորհրդի նիստը։ Միգուցե Բելարուսում այդքան էլ չեն ոտնահարվում մարդու իրավունքները։ Գիտեք, դա նշանակում է, որ մենք իրոք շատ սխալ արեցինք, քանի որ Բելարուսում ահավոր վիճակ է։ Գիտեք, իրանց ժողովուրդը շատ խաղաղասեր է։ Եթե դուք տեսնում եք այդ 100,000-անոց միտինգները խաղաղ են անցնում, առանց ոչ մի խախտումանը, իրանց ճնշում են, ծեծում են մասսայական ձերբակալություններ, բայց վերջի ժամանակները սկսվեց հետապնդում որս Բելարուսների։ Ինչ որ մարդիկ բալակլավայում այդ փակ դեմքերով մտնում են տները, ջարդում ծեծում են, բակերը վախացնում են, ահավոր վիճակ է, ահավոր։ Գիտեք, մի բանա օմոնը ծեծումը, դու գոնե գիտես ում վրա բոկ գրես։ Ասեք օմոնա ֆորմայով է բանա։ Հիմա այդպես չի, հիմա մարդկանց բռնում են պատիեզդերում, ծեծում են, մտնում են տները ու պարզ է, որ պետք է հավաքվեր։ Ու եթե մենք Բելարուսի հետ ԵԱՏՄ-ի անդամ ենք, մենք պետք է դա մտահոգի, չէ՞, այդ մեզ հետ միասին կարևոր ինտեգրացիոն պրոցեսներում, չէ, իշխանությունների համար կարևոր ինտեգրացիոն պրոցեսներ են։ Ես եմ քննադատում այդ ինտեգրացիան, բայց Հայաստանը անդամ է, չէ, ԵԱՏՄ-ի հապկի ու այդ երկրում սարսափելի բաներ են կատարում, սարսափելի։ Այն ծեծուջարդը դուք ինձանից լավ տեսել եք այդ կադրերը, մարդիկ ծեծված։ Բացատրվել Հայաստանի այս կրավորական։ Գիտեք, դժվարանում եմ ասել, միանշանակ մեծ սխալ է, հավատացեք ինձ։ Էդ էլ մենք Եվրոպայի կվոտայով անցանք։ Եթե Ասիայի կվոտայով անցնենք, դուք ասեք դե լավ էլի, ասիական երկիր ենք։ Մարտի 1 տեսած ժողովուրդ։ Ի վերջո Բելարուսում նայեք, այդ ժողովուրդը այդքան խաղաղասեր է, որ դեռ չեն ֆայմուր, որ ապստամբել է պետք։ Եթե ապստամբես, գոնե այս ձևի չեն ծեծի։ Հայաստանում դուք հիշում եք ապստամբություններ էին, այդ որ հիմա շատերը միամիտ ասում են մենք Թավշյա հեղափոխություն, որ Թավշյա հեղափոխություն, ապստամբությունը ապստամբությունից հետևում էին, կներեք մարտի 1-ը ապստամբություն չէր ժողովրդի, կներեք 15 չէ, 15 թվի էլեկտրիկ Երևանը ապստամբություն չէր, Սասնացերերը ապստամբություն չէր, Նորքի խումբը ապստամբություն չէր, Նիկոլ Փաշինյանի մտնելը, ջարդելը դուրը ռադիոտան ապստամբություն չէր ու ժողովուրդը դա ընկալեց, ընդունեց, ինչու, քանի որ ուրիշ ճար չկար։ Հիմա Բելարուսի ժողովուրդը չի ապստամբում, դրա համար իր գլխին ամեն ինչ անում են։ Չօգնենք։ Ահա, դուք նշեցիք, որ փաստորեն հայաստանյան ուժեր Ռուսաստանին հրավիրում են, եկեք այստեղ եւ այլն, նույն բանը անում է նաեւ Լուկաշենկոն, իսկ Պուտինը հայտարարել է, որ անհրաժեշտության դեպքում ոստիկանական ուժեր կմտցնի այդ երկիր, եթե անհրաժեշտություն լինի։ Ինչ է կարծում ի վերջո զարգացումները Բելարուսում ինչունով կընթանան։ Նո, առաջինը կան տվյալներ ու ֆիքսված է դա, որ մի մասը վարձկանների, որ հիմա ծեծում են մարդկանց, Ռուսաստանից են։ Օրինակ, մարդիկ հիմա ինչ են անում Բելարուսում, ոչ են պաշտպանում։ Կանայք այդ բալակլանավաները հանում են գլխներից այդ մարդկանց, ովքեր ծեծում են։ Քանի որ իրանք ոստիկան չեն, մարդը իրավունք ունի պաշտպանվելու։ Ու այդ հագուստը հանում են։ Ու ֆիքսվեցին մի քանի հոգի, ովքեր օրինակ Սանտ Պետերբուրգից են։ Ուրեմն պարզ չի, միգուցե ռուսական ուժերից կան, այսօր էլ կան։ Ես համարում եմ դա սխալ է Ռուսաստանի կողմից արված, ինչու։ Բելարուս ժողովուրդը եթե հիասթափվի, նույն ձևի չի սիրի, չի ընդունի Ռուսաստանի ժողովրդին, ինչը մենք տեսնում ենք Ուկրաինայում։ Ուրեմն 40 միլիոնանոց Ուկրաինայի ժողովուրդը Ռուսաստանը կորցրեց, այդ սխալ քաղաքականության, հիմա կկորցնի 10 միլիոնանոց Բելարուս ժողովրդին։ Այո, այդ բռնապետերը ի վերջո կփախչեն։ Ոնց էր Յանուկովիչը փախավ, ինձ հավաստիացնում եմ ձեզ, ինձ հավատացեք, իմ փորձը հուշում է, որ սա էլ կփախչի։
Բայց ինչի հասցնենք այդ վիճակի։ Ինչի է Ռուսաստանը աջակցում, որ ի վերջո Բելարուս ժողովուրդը ըմբոստանա։ Կա ըմբոստանա, կա ապստամբի, որը ունի, գիտեք, ՄԱԿ-ի կանոնադրությունում ֆիքսված է ժողովուրդները հանցավոր ռեժիմների դեմ իրավունք ունեն ապստամբելու։ Կապստամբի Բելարուս ժողովուրդը, բայց ինչի առուն կթափվի։ Միգուցե միջև այդ չի կարելի հետ կանգնել։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ֆակտոր TV հարցերին պատասխանում էր քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։